Aha, այս տարածքում էր, երբ հունիսի 1-ին 23:40-ի ինչպես փաստել էր ոստիկանությունը, հնչել են կրակոցներ եւ որոնց հետևանքով սպանվել է Գորիսի քաղաքապետի նախկին թեկնածու անկուսակցական գործարար Ավետիկ Բուդաղյանը։ Միջադեպի հետևանքները դեռ շարունակում են քննարկվել իդեպ տարբեր հարթություններում։ Ինչ է մնում որոշել Սյունիքի մարզպետին։ Սպանությունից 2 օր անց Սյունիքի մարզպետանի պաշտոնական կայքում հրապարակվել է մարզպետ Սուրիկ Խաչատրյանի հայտարարությունը հետևյալ բովանդակությամբ մեջբերում եմ. Ցավում եմ, որ չէի կարող ու չկարողացա կանխել իմ առանձնատան մոտ տեղի ունեցած միջադեպը։ Հիմա արդեն բոլոր հարցերի պատասխանը պետք է տա օբյեկտիվ քննությունը, յուրաքանչյուրը պետք է ըստ իր կատարածի պատասխան տա, այդ թվում ես, Սուրեն Խաչատրյանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ես որոշել եմ թողնել մարզպետի իմ լիազորությունները մինչև նախաքննության ավարտը։ Այս պահից սկսած ես այլևս չեմ կատարում Սյունիքի մարզպետի պարտականությունները, մեջբերման ավարտը։ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանն այսօր աշխատանքի չի ներկայացել Գորիսի նստավայր, վկայեց մարզպետի օգնականը Գորիսում։ Մարզպետը չի պատասխանում հեռախոսազանգերին։ Գորիսում քաղաքապետի նախկին թեկնածու Ավետիկ Բուդաղյանի սպանության գործով շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով սպանություն կատարելու ապօրինի սենք զինամթերք պահելու կասկածանքով ձերբակալված Իգրան Խաչատրյանը Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդին է, նույն գործի շրջանակներում ձերբակալված Զարզանդ Արտաշեսի Նիկողոսյանը Սուրիկ Խաչատրյանի թիկնապահն է։ Հունիսի 1-ին ուշ գիշերը Սյունիքի մարզպետի առանձնատան մոտ հրազենային վնասվածք ստացած Արտակ Բուդաղյանի վիճակը շարունակում է մնալ կայուն ծանր, տեղեկությունը փոխանցեց պաշտպանության նախարարի մամուլի խոսնակը։ Գորիսի քաղաքապետի նախին թեկնածու Ավետիկ Բուդաղյանի հարազատները Ազատություն ռադիոկանի հետ զրույցում խուսափելով տեսախցիկներից իրենց վերաբերմունքն են արտահայտում տեղի ունեցածի կապակցությամբ։ Ինչով եք պայմանավորում այս դեպքը, ինչի արդյունքն է սա։ Սա ռուսերեն լեզվով ասած բեսպրեդզելի արդյունք է, որը տիրում է արդեն 10 տարուց ավել էս քաղաքում, եւ այդ բեսպրեդզելի հիմքում կանգնածա ներկա մարզպետը Սյունիքի մարզի, և միանշանակ ես համոզված եմ, որ իրա մատը խառն է այս ամեն ինչի մեջ։ Դուք ինչ եք ակնկալում այս իրավիճակի դեպքում։ Ես ակնկալում եմ, որ վերջապես մեր ղեկավարությունը քայլեր կձեռնարկի և նմանատիպ մարդկանց ընդհանրապես թույլ չեն տա, որ նրանք կանգնեն ղեկին։ Ավետիկ Բուդաղյանի Մոսկվայա բնակ հորեղբոր որդին Ազատություն ռադիոկանի դրույցում գնահատեց այս դեպքից հետո հանրային արձագանքը։ Ну даже вот Италия, да, там Палермо и так далее, но там люди выходят, говорят как-то свою все-таки позицию, что вот мы против мафии, да, против там чего-то. Что нельзя так просто вот убивать людей. Ну и не с Италией, Палермою, Мартик Дурсен Галис я виден здесь хорошуме хайтнум, вот демен мафияин. На ишетсец вор хорехпор вортин, а ветик Будагьяне Горисум айн миак Мартнер, вор хамардзак велер тегнатутюн арачадрел Марс пети хована ворутюне вайлох горцох каакапет ханрапетагант кусактутян нерка цутич Нельсон Восканяни дем ерку хазар тастваганин. Гориси каакапети хажортан трутюн нере нахатесватен екохтари. Բնականաբար մեր առաջին հարցը վերաբերում է այս պահին քաղաքում տիրող իրավիճակի վերաբերյալ ձեր գնահատականին։ Իմիջիալից ասեմ, ցավալի փաստ է կատարվել, սա այն պատահականությունն է, որ մեզ համար միշտ է պատճառում։ Պան Ոսկանյան, ամենակարևոր հարցը թերևս մթնոլորտն է, որը փաստորեն հանգեցրել է նման դեպքի, ձեր գնահատականն եմ խնդրում։ Ես ասեմ, մեր Գորիսի բարը հոգեբանական վիճակը նորմալ է եւ Պան Ոսկանյան, երբ որ 2010 թվականին դուք 4-րդ անգամ էիք առաջադրել ձեր թեկնածությունը, ձեր միակ մրցակիցը հենց պարոն Բուդաղյանն էր, հա, նա անկուսակցական բիզնեսմեն էր, եւ այն ժամանակ պարզ էր, որ Սյունիքի մարզպետը պաշտպանում էր ձեր թեկնածությունը։ Անցած 3 տարիների ընթացքում այդ փոխհարաբերությունները ինչ վիճակում էին։ Խնդրում եմ, մի քաղաքականացրեք, սա քաղաքական, սա պատահական երևույթ է։ Պատահական։ Այո, պատահական էքսցեզոտ երևույթ է, որ այդպես չգիտեմ ինչ արա, մեղավորը ով է, մեղավորը կպարզվի։ Ինչու այսօր Ամերիկայում 14 մարդու սպանում են պատահար, չէ, Գորիսում մի դեպք եղել է պատահար, ցավալի պատահար է։ Պատահար լինում են, բայց եթե ասեք ընդհանուր այդպիսի դրություն կա, այդպիսի դրություն չկա։ Ամենաանվտանգ քաղաքը Գորիսն է։ Պան Ոսկանյան, եւ եւս մեկ անգամ ձեզ խնդրում եմ բացատրել այն մարդկանց այդ վախը։ Հարգելի, ես այդպիսի մտնոլորտ չեմ տեսնում, կարող եք հարցնել։
ժողովուրդը իրան կասեմ, վախում են, չեն վախում, բայց այդպեսի բան չկա։ Շարքային գորիսեցիներն անգամ սպանությունից հետո են խուսափում հրապարակային հայտարարություններից և գնահատականներից։ Ոչ թե վախենում են, այլ դողում են։ Ինչից են դողում։ Ամեն ինչից։ Այսինքն ինչ նկատի ունեք։ Չէ, ասեք, չենք նկարում ձեզ։ Չէ, վախն, ուրիշ ոչ մի բան, վախը, միան վախը։ Այսինքն վախը ումից, կոնկրետ անձից, թե ղեկավարությունից։ Ինչումից, ես իմ ամենից։ Քաղաքում ոչ մի լաբան չկա։ Մենակ ես հետ եմ ասում։ Այդպես հետո դուք ինչ եք մտածում։ Խնդրում եմ ինձ հարցեր մի տվեք, որովհետև հարցեր շատ կա։ Ինչ որ բանից զուշանում եք։ Վախենում եմ։ Ինչից եք վախենում։ Ես գյուղից վախենում եմ։ Ոչ թե քաղաք Գորիսալ գյուղը արդեն, ես վախենում եմ ձեր հարցերին, բայց խնդրում եմ, ես ինձ հարցեր մի տվեք։ Ձեր անվտանգության համար եք անհանգստանում։ Եվ իմ ընտանիքի անդամներ։ Այդ տպես որ հարցրեք մարսպետից։ Ինչ։ Տպես իր տա։ Ինչը։ Պիտի մարսպետից հարցնեք, որ ձեր։ Չէ։ Իշխանությունը չեմ մանում, ինչ կա, ինչ չկա։ Իշխանություն չկա։ Կուզեի ասել, որ սա իշխանություն չէ։ Սա իշխանություն չէ, ցավը տանը։ Ես իմ սենց էլի բեսպրիդել քաղաքը։ Ինչ ասես։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ բեսպրիդել է, ինչպես դուք եք ասում։ Դերեմ ո՞վ որ քանդվում է, հայերեսի ջրերեսը գնում է այս քաղաքը։ Ինչ ասեմ։ Ո՞վ է դրա պատասխանատուն։ Իհարկե պրեզիդենտը։ Այս իրավիճակը ձեր քաղաքում, ձեր կարծիքով ինչի հետևանքն է։ Գիտեք, դու ինձանը լավես գիտեմ ինչեր, Սերժ Սարգսյանի հետևանքն է, դե թողեքին է բոլորը։ Իդեպ, այս ռեպորտաժը պատրաստելու ընթացքում հյուրընկալվեցինք մի քանի գորիսեցիների, որոնք անգամ իրենց տանը շշուկով են խոսում Սուրիկ Խաչատրյանի քաղաքական ճակատագրի շուրջ։